Երևանի քաղաքապետարանի պատկանող նստարանները գտնվում են ոստիկանության Նոր Նորքի բաժնի Ավանի բաժանմունքում։ Դրանցից մեկը տեղադրված է եղել Ծարավախպյուրի, մյուսը Զաքարիա Քանաքերցու փողոցում։ Ոստիկանության Նոր Նորքի բաժնի եւ Ավանի բաժանմունքի քրեական հետախույզներն ու համայնքային ոստիկանները նստարանները հայտնաբերել են Զաքարիա Քանաքերցու 131-րդ շենքի բակում։ Այնուհետև գողություն կատարելու կասկածանքով բերման են ենթարկել Ալեքսեյ Մարտիրոսյանին ու Արման Հովանիսյանին։ 24-ամյա Մարտիրոսյանը նստարաններից մեկը գողացել Ալեքսեյ Հովանիսյանի հետ Ալեքսեյ Մարտիրոսյանը ոստիկաններին հայտնել է նաև, որ հունիսի 11-ին փորձել է Ծարավախպյուրի փողոցում տեղադրված եւս մի նստարան գողանալ, բայց իր կամքից անկախ չի կարողացել։ Դեպքի վերաբերյալ հետաքննություն է կատարվում։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հունիսի 14-ից 15-ը հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 12 դեպքից բացահայտվել է 11-ը։ Արձանագրվել է զենք-զինամթերքի արգրավման եւ թմրամիջոցի հայտնաբերման մեկական դեպք։ Բացահայտվել է գողության 6, խարդախության 7, գույքի դիտավորությամբ ոչնչացման, դրամանենգության եւ կաշառակերության մեկական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է խարդախության 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 12 պատար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 17-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Քրեական հետախույզները Արմեն Ամոյանին ոստիկանության Քանաքեր Զեյթունի բաժին բերման են ենթարկել հունիսի 12-ին։ Նա հայտնաբերվել է Զեյթունի գերեզմանոցի տարածքում, 22-ամյա Ամոյանը կասկածվում է ապօրինի զենք պահելու մեջ։ Բերման ենթարկվելու ժամանակ նա տաբատից հանել եւ գետնին է գցել նախնական տվյալներով ինքնաշեն ատրճանակ։ Առանց գործարանային համարի եւ առանց փամփուշտների ատրճանակն ուղարկվել է ոստիկանության փորձակրյագիտական վարչություն։ Համաձայն դատաձգաբանական փորձաքննության եզրակացության ատրճանակը պիտանի է կրակոցների համար եւ ակոսափող հրազեն է։ Դեպքի արդիվ ոստիկանության Քանաքեր Զեյթունի բաժնում հետաքննություն է կատարվում։ Ոստիկանության Էրեբունու բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է 1991 թվականին ծնված Գևորգ Սաֆարյանը։ Նրան վերջին անգամ տեսել են մայիսի 28-ին ժամը 16-ի սահմաններում Մովսես Խորենացու փողոցում։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն Գևորգ Սաֆարյանի գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել ոստիկանության Էրեբունու կամ մոտակա բաժին, զանգահարել 102 հեռախոսահամարով։ Մայիսի 28-ի գիշերը անհայտ անձը մարզահագուստով դիմակավորված հարմարեցված գործիքով բացել է Չարենցավանի Թումանյան փողոցում գտնվող MTS Հայաստան Փակ Բաժնետիրական Ընկերության գրասենյակի դուռը, հափշտակել գումար բջջային հեռախոսներ, ընկերությանը պատճառելով մոտ 700 000 դրամի նյութական վնաս։ Գրասենյակի տեսագրող սարքը ֆիքսել է կատարվածը, տեսանյութում պատկերված անձի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Չարենցավանի կամ մոտակա բաժին, կամ զանգահարել 102-010-5906-23 077-4161-66 հեռախոսահամարներով։ Տեղեկություններ հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ուշադրություն, տաքսիստներից խարդախությամբ գումար հափշտակելու կասկածանքով որոնվում է նկարում պատկերված անձը։ Ապրիլի 11-ին նա Արթիկում նստել է մի տաքսի, պայմանավորվելով Արագածոտնի մարզպետարանից մարդկանց տեղափոխել Արթիկի քաղաքապետարան։ Աշտարակի շուկայի մոտ վարորդից վերցրել է 178 000 դրամ գրասենյակ մտնելու և վերադառնալուց հետո վճարելու պայմանով, իջել մեքենայից և հեռացել անհայտ ուղությամբ։ Նույն անձը մայիսի 4-ին Մարալիկում նստել է մի տաքսի, պայմանավորվելով Արագի բժշկական կենտրոնից բժիշկներ ու սարքավորումներ Մարալիկի հիվանդանոց տեղափոխել։ Այստեղ էլ վարորդից վերցնելով 95 000 դրամ, մեքենայից իջել է Աշտարակի բժշկական կենտրոնի մոտ և հեռացել։ Հարուցվել է քրեական գործ։ Լուսանկարում պատկերված անձի մասին տեղեկություններ կարող եք հայտնել դիմելով ոստիկանության Աշտարակի կամ մոտակա բաժին։